առաջին իսկ օրը ընտրությունների գիշերը վարչապետը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ վաստակում է փողոցային պայքար իր հիմնավորմամբ, այսպես է, որ քանի որ ընտրությունները չեն կեղծվել, պայքարի այսպես ասած հիմքը չկա։ Դուք ինչպես եք։ Ես քիչ առաջ մինչև ձեր գալը խոսում եմ այդ կեղծիքների ու արածների մասին, ընտրությունները տեղի են ունեցել, նորից եմ կրկնում, ոչ ազատ, արդար պայմաններում, համատարած բռնաճնշումների, ապօրինությունների, վարչական ռեսուրսի կիրառմամբ։ Սա փաստ է, սա որևէ մեկը չի կարող թաքցնել։ Իսկ մնացած ընթացքը, ասում եմ, այս պրոցեսները ավարտելուց հետո համապատասխան խորհրդակցություններից ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ կընդունենք այդ որոշումը եւ կշարժվենք առաջ։ Ընդհանուր մինչև նույնիսկ ընտրությունների օրը կային բերմանի ենթարկվածներ, ընդհանուր են խուսարկություններ, տարբեր գործիչների տներում եւ գրասենյակներում, այդ ձեզ կամ ձեր գրասենյակների մասով կարող եք օրինակներ բերել, ինչպիսի, այսպես ասած, ձեր իսկ բնութագրմամբ բռնաճնշումների եք տվել։ Տեսեք, բազմաթիվ։ Երեք եւս նույնիսկ ընտրությունից հետո շարունակում է այդ process-ը, երեք եւս տեղի են ունեցել խուզարկություններ, ձերբակալություններ։ Այս մարդը չի հանգստանում։ Այս մարդու նպատակն է երկրում ցանկացած ընդդիմադիր միավորի ինչ որ պատրվակով մեկուսացնել, բռնել, դատել։ Էսա սրա էությունը, այսինքն ինչ որ կա դրա շուրջը։ Արյուն, վրեժ, նստացնեմ, բռնեմ, ծեփեմ պատերին, ասֆալտին, էսա այդ մարդու էությունը։ Եվ այո, այս ամեն ինչի նպատակն է, որ վերջնական ցանկացած դիմադրության օջախ, ցանկացած բջիջ, ճզմի, սեղմի, վերջացնի երկրում հաստատի տոտալ բռնապետություն։ Իր ուղին դա է, ինքը ժողովրդավարության թշնամին է, ժողովրդավարության հետ կապ չունի, ատում է ժողովրդավարությունը։ Փորձելու գնա այդ ճանապարհով, մենք էլ պետք է ամեն ինչ անենք սրա դեմը առնելու եւ վիճակը փոխվելու։ Մենք հաշտ չենք այս իրավիճակի հետ ու չենք համակերպել։ Ես տեսեք, էլի ամեն զարգացման սցենար հնարավոր է դրա համար ժամանակ կա, այսօր չանեմ վերջնական ինչ-որ հայտարարություններ, որովհետև ասում եմ, կա նաև խոշոր ընդդիմադիր միավոր, որի հետ պետք է շատ հարցեր քննարկենք ու շատ որոշումներ պետք է համահունչ լինի ու տրամաբանությունը, նաև քաղաքական պրոցեսների տրամաբանությունը դա է ենթադրվում։ Այս պահին չունենք որևէ որոշում այդ իմաստով։ Վերջի հարցը խնդրում եմ տաս։ Բոլորից համար, դուք արդեն ձեր խոսքում նշեցիք 3/5-ի մասին, սա ինչ հնարավորություններից է զրկում իշխանությանը, մենք գիտենք, որ առաջիկայում Ալիևի պահանջով սահմանադրական փոփոխություններ են լինելու եւ այնտեղից է հեռացվելու, դրսամարտությունից է հեռացվելու անկախության հռչակագրի հղում։ Այս 3/5-ի չունենալը խորհրդարանում ինչ-որ գործիքներից զրկում է նրա Փաշինյանի կամ ձեզ որոշակի հնարավորություններ տալիս է։ Այք 3/5 չունենալը դա կարևոր է, որ այս իշխանությունը, որը մահ, դժբախտություն, ողբերգություն է բերել մինչև հիմա ու պատրաստվում առաջիկայում նոր զիջումներ անել, նոր ապօրինություններ, այդ 3/5 չունենալը կարևոր է։ Բայց հույսը դնել նրա վրա, որ մենակ 3/5 չունի ու կարող ենք մեծ հաջողություններ ունենալ, դա այդ հանկարծ այդ տրամաբանություն դա շատ կարևոր է, որ իշխանությունը չունենա, դա ինչ որ զսպման մի շարք հնարավորություններ է բացվում, բայց արդյոք դա բավարար է, միանշանակ ոչ։ Միանշանակ ոչ, դա բավարար չի լինելու, բայց դա առնվազն վիճակի փոփոխություն է, մինչ այն ինչ որ գոյություն ուներ այս խորհրդարանում։ Ես կուզեի, որ հարակրի մասով այս իշխանությունը։ Եթե չեմ սխալվում, 3/5 չունենալը թույլ չի տալիս հարակրներ նշանակել խորհրդարանի օրական հարակրի 3/5 չունենալը առնվազն այս իշխանությանը զրկում է մի շարք ապօրինություններ անելու հնարավորությունից։ Եթե ընդդիմությունը լինում է պինդ, լինում է միասնական ու նոր Գեղամ Նազարյաններ կամ այն մյուսների անունը ինչ էր, չեն հայտնվում։ Այո, դա բավականին զսպման գործիքը մեծանում, բայց միայն դրա վրա հույս դնելը բավարար չի։ Վերջի հարցը։ Բավարար, պարոն Սաղաթելյան,
Դինադի ուժերը խորհրդարան ասած, մարդկանց ասում են համբերող։ Մարդիկ էլ ասում են ինչքան։ Ի վերջո իմ համբերելը կարա արժանանա, ասենք, իշխանության SSS գործողություններին, որոնք էլի կարան ճակատագրական լինեն, որոնք էլի կարան իրավիճակ։ Հիմա ինչքան համբերի մարդը, ինչի գնում։ Այդ համբերելով ասը Դրանց պետքան ասելիքի հիմնականները սպասեք անում ենք ես, սպասեք անում ենք եմ, սպասեք անում ենք եմ, դրանց հետո մենք ասենք մենք ընդհանրապես ասում ենք, որ Ժորժ ջան, մենք այս ընթացքում այս գործընթացի մեջ ենք։ Ու տրամաբանական է, չէ՞, ընտրությունները վերջացել է, արդյունքները վիճարկում ենք, սա ենք անում, մեր քայլերի հերթականությունն ենք բացատրում։ Իսկ ինչ վերաբերում է, որ ընդդիմությունը մարդկանց ասել է համբերեք, ընդհակառակը է։ Այս վերջի 5 տարվա մեջ էլ ասել ենք, սրանց իշխանության մնալու ամեն օրը շատ ծանր է նստում մեր երկրի պետականության ու ժողովրդի վրա։ Դե տեսեք, կա process, որը պետք է բացատրենք մարդկանց, պետք է ասենք ինչ է կատարվում։ Հիմա եթե ամբողջ Հայաստանի տեղամասերում տեղի ունենում հաշվարկներ, պետք է հետևել այդ հաշվարկներին։ Այս է իրականությունը, պարզ անկեղծ ուղիղ ասում ենք։ Անտարացիան կարծեք, որ բավարար չէ, հա, քիչ առաջ շարժում պատասխանելով ասում էի, քրի 3-5-րդ հարցերը նույնիսկ եթե ասենք վերահաշվարկել։ Բավարար չի մեր հիմնական խնդիրները լուծելու համար։ Ձեր այսպես ասած ձեր բավարարող բանը ո՞րն է։ Մեր բավարարող միակ բանը իշխանության հեռացնելն է, երկրում իշխանափոխություն անելն է, այս չարիքից ազատվելն է։ Մենք ուրիշ բավարարվելու որևէ բան չկա։ Մենք ինչ ենք ասել, կապ չունի ընդդիմությունից ով ինչքան ձեն կհավաքի։ Եթե ընդհանուր խնդիրը չի լուծում, ուրեմն այս process-ը մենք բավարարված չենք։ Ինչի մասին է խոսքը, այսինքն գլխավոր խնդիրը առնվազն այս պահին լուծված չի, դա փաստ է։ Բայց մեր նպատակի մեջ որևէ փոփոխություն չկա։ Հիմա պետք է ճիշտ մարտավարությամբ գնալ առաջ, երբեք չհաշտվել, չհամակերպվել, հասկանալ ինչ գործիքա կազմով, ինչ ընթացքով կարող ենք հասնել մեր նպատակին։ Անտարացիան եւ ներողություն խնդրում, բայց սա հետաքրքիր է, էլի։ Հիմա երկու կամ եթե ԲՀԿ-ն անցնում է, հա, վերահաշվարկի արդյունքն այս ինչը լինում։ Ձեր երկուսի կամ երեքի մեջ, հա, կա այսպես համագործակցված քայլերի մասին խոսակցություն, որ դուք համաձայնություն եք իրար հետ, կա այդ համագործակցություն։ Տեսեք, ես կարծում եմ այս պահին չունենք ամբողջական ինչ որ ասում ենք, բայց ես կարծում եմ, որ այս իշխանությանը դիմագրավելու, պատշաճ պատասխան տալու եւ մեր նպատակին հասնելու համար մի շարք կարևոր առաջնային օրակարգային հարցերի շուրջ ընդդիմության համագործակցություն, ընդ որում ոչ միայն այսօրվա վաղվա խորհրդարանի ըստ մեր համապատասխան որոշման, նաեւ արտախորհրդարանական բազմաթիվ ուժերի հետ մի շարք կարևոր առանցքային հարցերի շուրջ համագործակցությունը անխուսափելի է։ Դա մենք ասել ենք նախընտրական շրջանում, ասել ենք դրանից հետո, ասում ենք նաև հիմա։ Այո, այս իշխանության դեմ համատեղ պայքարը եւ մի շարք կարևոր հարցերի շուրջ առնվազն համագործակցությունը անխուսափելի է, տրամաբանություն չկա։ Ճիշտ եմ հասկանում, ամեն մի ուժ իր համար է որոշումները կայացնում, առաջ գնալու կամ Դե հա, հիմա ոնց կարանք մենք որոշում կայացնենք մեկ այլ քաղաքական միավորի համար։ Չէ, համագործակցություն այն իմաստով, որ տեղի ունեցել ընտրախախտումներ եւ ուժերը պետքա կենտրոնացնել դա բացահայտելու ու նաեւ այս հարցում փոխադարձ զանգեր քննարկել իրավիճակի բան կա էդի ու շատ նորմալ է, անտրամաբանական կլներ, որ չլներ։ Պարոն Սաղաթելյան, ամեն դեպքում ամբողջ քարոզարշավի ընթացքում դա նորմալ է, դա մարտավարական քայլ է, երբ որ հարցնում են, եթե չընտրվեք ինչ եք անելու, դուք ասում եք, մենք գնում են բացարձակ հաղթանակի, գնում են հավաքական ընդդիմության տեսանկյունից։ Բայց կարծում եմ ամեն դեպքում դուք ձեր այսպես խոհանոցային, այսպես ներքին քննարկումներում այս սցենարը, այս պատկերը սպասել եք, չէ՞։ Եվ ինչ որ քայլեր մտածել եք ինչ եք անելու, եթե ընտրությունների նման երկ լինի։ Երբ հարցին այնքան եմ անդրադարձել, իրոք կարիք չեմ տեսնում էլ այդ նույն բանը նորից անդրադառնալու։ Մենք իրականացրել ենք լավագույն ընտրարշավը։
փորձել ենք մաքսիմում մեր խոսքը մեր հայրենակիցներին տեղ հասցնել, մոբիլիզացնել։ Այս պահին ունենք այս արդյունքները, ինչպես ենք վարվելու այս արդյունքների հետ, արդեն ասեցի։ Սցենարներ, տարբեր պլաններ, այո, տարբեր բաներ ունեցել ենք։ Հիմա ըստ իրավիճակի կշարունակենք, այսինքն պետք չէ խոճապային եւ այլ տրամադրությունները։ Կա խնդիր, որը այս պահին լուծված չի, պետքա լուծվի։ Ոնց կնստենք, խոսենք, քննարկենք, հասկանանք։ Այս պահին ասեցի զբաղվում ենք այս հարցերով։ Այսքանը երևել է։